Այս պահին գործում է ակցիա 8 օնլայն դասը 45,000 դրամից ձեռքբերել է ընդամենը 10,000 դրամ։ Գրիրի մեջերին անձնական նամակի տեսքով Նունե Նեյլ Մայստեր։ Ողջույն եւ բարի գալուստ առաջին հայելեզու մատնահարդարման YouTube-յան ալիք։ Այսօր հարդարում ենք այս եղունգները։ Նախորդ աշխատանքը 9 է, ինչպես տեսնում եք, պահպանվել է ուղակի հիասքանչ, ոչ մի տեսակի ամրացում չեն կարել, այն ուղակի օգտագործել ենք Nail Brand-ի կաուչուկային բազա եւ այս նյութը, որը որ ծածկված է, մեր թիթիզիկ շարքից է։ Իսկ հիմա հեռացնում ենք նախկին նյութը։ Եթե ցանկանում եք, որպեսզի շատ արագ կատարեք ձեր աշխատանքը, այն էլ հետո շատ բան էլ չմնա անելու, օրինակ նախկին նյութի հեռացումից հետո երկար բարակ խարտելու կարիք չունենաք եւ եղունգի մակերեսը եւ եզրերը, ապա ես ձեզ խորհուրդ եմ տալիս օգտագործել Nail Brand-ի կերամիկական գլխիկները նյութի հեռացման, որովհետեւ այն աշխատում է այսպիսի ամուր նյութի հետ, այնպես կարծես թե կարակի հետ է աշխատում, անկեղծ եմ ասում, եւ խնդրում եմ բոլոր նրանց, ովքեր որ օգտագործում են պրոդուկտները, հենց կոնկրետ օրինակ կերամիկական ֆրեզան, այս հոլովակի տակ մեկնաբանությունների բաժնում գրեք, թե ինչպես եք դուք աշխատում այս ֆրեզայի հետ։ Այս էտապում նախկին նյութի հեռացման հետ մեկտեղ միանգամից կարճացնում եմ եղունգները քառակուսաձև, քանի որ հաճախորդն այդպես է ցանկացել, եւ ի նկատի եմ ունենում, որ իր ցանկացած չափից մի փոքր երկար եմ թողել, քանի որ վերջում տոպից հետո նույնպես խարտելու եմ։ Իսկ այս պահին բացում ենք կուտիկուլաները, որպեսզի կարողանանք այնտեղ հեշտ եւ հանգիստ աշխատել։ Անցնում ենք առաջ, այստեղ եմ հրավիրում Nail Brand-ի Almaze ֆրեզան եւ սկսում եմ աշխատել։ Ես չեմ հոգնի երբեք կրկնելուց, որ եթե ցանկանում եք աշխատել եւ արագ եւ որակյալ, այսինքն արագ աշխատելու հաշվին չտուժի ձեր աշխատանքի որակը, ապա հարկավոր է ունենալ իդեալական ձեզ հետ, ձեզ համար աշխատող գործիքներ եւ նյութեր։ Եվ այդ ամենը ձեզ առաջարկում է Nail Brand-ը, որը դուք կարող եք գտնել եւ Nail Brand Facebook-ում եւ Instagram-ում եւ Viber-ում եւ արդեն իսկ մեր նոր հասցեում։ Քաղաք Գյումրի, Վազգեն Սարգսյան 15, կոտորակ 5։ Nail Brand մասնակիտացված խանութ սրահում դուք կգտնեք նուր հայկական արտադրության խնամքի միջոցների բոլոր պարագաները, ինչպես նաև հենց Nail Brand մատնահարդարման նյութերի և գործիքների պարագաները նույնպես։ Իդեպ ասեմ ձեզ YouTube-ում շատ հետաքրքիր վլոգ է սպասում, քանի որ ես նկարահանել եմ ամբողջ գործընթացը մեր նոր սրահի ընդհանուր կատարվելիք գործողություններից։ Իսկ հիմա անցնում ենք առաջ, որ ապարատը միացնում եմ ռևերս ուղղության վրա եւ մաքրում եմ բոլոր եղունգների աչակողմյան սինուսները, ինձ կողմից է աչակողմյան, հաճախորդի կողմից ձախակողմյան սինուսները, ռևերս ուղղության վրա եւ ստանում եմ գեղեցիկ մաքրված եւ նախապատրաստված կուտիկուլա, որը դեռ պետք է կտրել եւ հեռացնել։ Հեռացնում եմ նախկին կուտիկուլան եւ տեսնում եք, եթե ճիշտ է կատարված աշխատանքը, լավ մաքուր է կուտիկուլայի տակ, մեռած մաշկ չկա, ապա ձեր մկրատը նույնպես սահելով անցնում է կուտիկուլայի տակի հատվածով։ Իդեպ ասեմ, այս անգամ հնարավորինս քիչ ենք մաքրել եւ քիչ ենք կտրել հաճախորդի կուտիկուլաների հատվածները, քանի որ նա ինքը այդ խնդրեց։ Կուտիկուլաների հետ բոլոր գործողությունները ավարտելուց հետո հարկավոր է փոշեզրկել, յուղազրկել բնական եղունգի մակերեսը, ինչպես նաև նախկին նյութից մոտավորապես 10%-ի չափով կա եղունգների վրա։ Այդ ես ամեն անգամ թողնում եմ, որպեսզի չվնասենք բնական եղունգի մակերեսը, քանի որ եթե դուք նյութից թողել եք մոտավորապես 10%-ի չափով եւ չեք հասել բնական եղունգին, ուզեք թե չուզեք, չեք կարող բնական եղունգը վնասել, քանի որ այն դեռևս ծածկված է։ Երբ որ տեսնում ենք, որ եղունգների մակերեսի վրայից ցնդել է արդեն իսկ սպիրտը, եղունգների մակերեսը խոնավ տեսք չունի, անցնում ենք աշխատանքի։ Այս պահին եղունգների մակերեսը պատում եմ Nail Brand-ի բազայով եւ միայն այսպիսի բարակ շերտով ուղարկում եմ լամպ չորանալու, հարկավոր չէ կատարել ինքնահարթեցում, քանի որ հիմա օգտագործելու եմ Nail Brand-ի գունավոր տոպերից։
is watching. Get you up, yeah. Don't know what I'm doing, but I. Եվ վերջ, դուք տեսաք, թե մենք ինչքան էտապ բաց թողեցինք, ընդհանրապես բարակ շերտով ծածկել եմ բազայով, բազայով հարթեցում չեմ կատարել, գույնի երկու շերտ չեմ կսել, տոպ չեմ կսել, ինչպես նաև չեմ ամրացրել բնական եղունգը, ընդհանրապես բարակ բազայի շերտի վրայից ծածկել եմ Nail Brand-ի 5-1-ում գունավոր տոպով և աշխատանքը պատրաստ է, դե իհարկե ամենավերջում խարտում եմ եղունգները և բոր ապարատով էլ հակառակ կողմից մշակում եմ, որպեսզի եզրերը ստացվեն շատ նուրբ, միջից չեմ մաքրում, չեմ բարակացնում եղունգները, եղունգը հաստ է, չի կոտրվի, այն շատ ապահով վիճակում է, ուղղակի եզրերը այս պահին բավականին նուրբիկ ու կոկիկ են, արդյունքում ունեցանք այս հրաշք աշխատանքը, եթե հավանում եք, սպասում եմ ձեր լայքերին և մեկնաբանություններին ու շնորհակալ եմ, որ հետևում եք իմ YouTube-յան ալիքին, կհանդիպենք